Անի հետ կապված, որ ասում են մեր գլխի վրայով գնում է փողոցը։ Ում գլխի վրայով։ Հիմա մեր գլխի վրայով էլ է։ Նկատի ունեմ, հա, դե բնակիչները ջան, հիմա կռանը, օքեյ, այո, եթե օրենքով չլներ, եւ բանը վարչական համայնքը կգար կտուգաներ կամ կապամոնտաժեր, կամ քաղաքշին տեսչությունը։ Այդ տպավորությունն է ստեղծվում, որ օրինակ շինարարություն անելուց պետք է անենց անես, որ առանց կռան անես, առանց բան տենց չի լինում։ Մի կռան էս կողմը հա, չէ, էս մի կռանն է, մինչև շենքի վրա է, ոչ մեկի տան վրայով չի։ Հիմա նայեք, տեսեք, ում տան վրայով է։ Կառուցած հեչ այդ մարդկանց առողջությունը նորմալ է, հա։ Ինչ է ալնում կռա, առողջությանը ինչով է վտանգ սպառնում։ Ընդհանրապես կռան տակ չի թույլատրում կայնել ոչ մի ձևի, դաժե բան որ չի։ Հա, դրա համար է երևի ճամփ։ Հա, հենց այդ դրա համար, այ հենց Էսի չի կարելի, էսի անօրինական է։ Էսիկ նախկինում Բողոքում ենք, շարունակում ենք մեր աշխատանքները։ Էսիկ նախկինում բաժանվել է մեր գյուղացիներին տվել են որպես մի հոգի 700 մետր։ Չեն տվել որ 15 հոգի կամ 64 հոգի բերեն մտցնեն են այս 700 մետրի մեջ։ Եթե տենց էր, նա այն ժամանակ կտային 15 հոգու, 20 հոգու էս մի հողակտորերը։ Էդի քիչ է հենց։ Հիմա որ այնուամենայնիվ Այնուամենայնիվ մի րոպե, սա եղել է գյուղ նշանակության հող է, ճանապարհները եղել է նեղ։ Բա ոնց կարելի է բերել ձեր բան։ Շարունակվելու է ինչ որ ձև։ Ամեն ինչ լինելու է, ինչ է։ Կռանը որտեղ է թույլատրում մեքենաներ գնան ժողովուրդը, կռանը ապրանք տանի բերի, այդ բան կա։ Մի քիչ վերև է ապրում, ճիշտ է։ Ես չգիտեմ, տեղյակ չեմ, մի քիչ իրանք կառուցապատողները ստեղ տներ ունեն։ Իրանց տների կողքը կյանքում սենց բան չէին սարքի։ Ես ասում եմ, քիչ ես տանում սարքես քո տան կողքը, առինջում տներ ունեն իրանք։ Իրանք ստեղ ինչեր այդ կառուցապատողը մեկի անունը ինչ էր։ Ես մեկին Արտյոմա ինչ որ են միշտ չեմ հիշում, իրանք 3 հոգով են։ Հիմա պատկերացա իրանք եկել են ընդեղից, հսկում են մեր տների կողքը, մեզ անհանգստություն տալով, գնում են հանգիստ իրանց տունը քնում են իրանց սեփական տների միջավայրում։ Այդ աղմուկը, այդ ամեն ինչը, այդ փոշին, ամեն բանը, չհաշված որ պատրաստ են 8 հարկը մեր աչքի առաջ, մենք ենք ուտելու։ Այ բալամ, գնա քո հաշվին փող աշխատի։ Դու ես եկել իմ առողջության, այս մարդկանց առողջության հաշվին փող աշխատում։ Աշխատի, ասենք, ապրես, գնա վայելի։ Իմ խոսքը ես հեչ մտադիր չեմ, որ այս շինարարությունը շարունակվի ու ամեն ինչ անելու եմ, որ կասեցվի։